Սպայդերմեն լավ տոշկա կբռներ։ Էսա Սպայդերմեն։ Հարգելի քաղաքացիներ, մեր բոլորին դեմ եմ ուժը ներկայացնող Սպայդերմենը այսօր կսկսի ցեխ շպրտելու ակցիան։ Մենք պաստառի վրա պատկերել ենք բոլոր ուժերին ու պատժիր բոլորին գրությամբ։ Ի դեպ, կարող եք ուշադիր լինել, որ թվով երկրորդը հենց մեր լոգոն է։ Ընտրությունները երբ որ սկսվում են, քաղաքական ուժերը սկսում են իրար վրա աջ ու ձախ ցեխ շպրտել։ Այդ պրոցեսը արդեն իսկ սկսել է, ու մենք որոշեցինք քաղաքացիներին տալ հնարավորություն, որ իրենք կարողանան իսկական ցեխ շպրտել քաղաքական ուժերի վրա։ Գործընթացը մեր դեպքում սկսվելու է Սպայդերմենից, ով մեր գլխավոր հերոսն է, ով հիմա ցեխ կշպրտի ու մենք կտեսնենք, թե որ ուժին կկպնի այն։ Համեցեք։ Օ, հա։ Այսինքն ամեն ինչ արդեն ցեխոտվեց։ Դե շպրտել չէր, քսել էր։ Այո, վերջում։ Հիմա ովքեր որ ցանկանում են, մենք այստեղ ունենք թե ձեռնոցներ, ունենք թե դույլեր, որի մեջ կա համապատասխան ցեխը, կարող եք վերցնել եւ նետել դեպի քաղաքական ուժերի ուղղությամբ։ Ցանկացողները համեցեք։ Մարդը արդեն իր ձեռքերով կեղտոտվեց։ Օ, Իջեց Բարգավաճ Հայաստան կուսակցությանը։ Այո։ Հաջորդը, ձեր անունը ինչպես է։ Սուսաննա։ Սուսաննան հիմա կնետի, տեսնենք ինչպիսի հարված կլինի։ Ուշադրություն, Ալյանս կուսակցությանը եւ Հանուն Հանրապետության կուսակցությանը դիպավ այս ցեխը։ Շնորհավորում եմ մեր գործընկերներին։ Կարող եք մի հատ էլ ձեր ուզածին խփեք։ Այո, այո։ Օ, կպավ Հայաստան դաշինքին։ Շնորհավորում եմ ձեզ, որ ձեր ուզածին հասաք։ Հաջորդը ով է մոտենում։ Արաքսը։ Արաքսը ի դեպ շատ ինձ թվում է իր ուզած տեղն է գտնելու, տեսնենք։ Հարված։ Օ, կպավ ՀԺԿ, Հայաստան դաշինք, Հանուն Հանրապետության եւ Ալյանս։ Մյուս խփողին առաջարկում եմ դեպի ձախ հարվածել, որովհետեւ այդ կողմի ուժերը դեռևս իրենց փայտ ցեխը չեն ստացել։ Ես մեր ուժին եմ։ Դե դուք ազդում եք իրանց ազատ ընտրության վրա, ուղղորդում եք։ Այս ընտրություն չի, խփելու Դե խփելու մրցաշար է։ ընտրություն է, հա։ Նենց կազմակերպենք, որ ոչ մի ուժ անմասն չմնա։ Մենք հավասարություն ենք դրել ու մեզ էլ ենք ներառել, ոչ մեկին չենք ուզում անմասն թողել։ Հարված։ Ես խփելու եմ հենց բոլորին դեմ եմին, խորհրդանշելով, որ մենք մեզ էլ ենք։ Հա, կպավ, մի քիչ է կպավ միասնության թևերին ու ռեֆորմիստներին։ Հաջորդը ով է ուզում։ Մոտեցեք։ Ի դեպ, այն կողմ նայեք, մեր ավտոբուսը, որ տարել են ոստիկանություն, սիրելի լրագրողներ։ Մենք դրան փոխարինող նայեք ինչ մեքենա ենք բերել, ամբողջովին բոլորին դեմով։ Մեր ավտոբուսը հիմա գտնվում է Փոսի գայիում ու մեզ չեն տրամադրում, որ մենք քարոզարշավը սկսենք, ու մենք որոշեցինք եւս մեկ կարևոր քայլ անել, բերել մեր պիկապը, որը իր չափով ավտոբուսին չի զիջում, հենա գտնվում է այնտեղ, կարող եք այդ պահը եւս ֆիքսել։ Արսենը։ Ուշադրություն։ Հարվածը կպավ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը եւ ԴՕԿ կուսակցությանը, բայց հա, Արսենը չի հանձնվում, նորից է ուզում։ Համեցեք։